սիրելի ներգաներ, գմեկնարգե մեր հանդիսությունը, հայ գաթողիկե Մեսրոբյան բարձրակույն վարժարանի հիմնադրության 85-ամյակին առիթով, ոդնգայս թիմավորենք դանն գիլիկյո գաթողիկե հայոց նորին ամենաբադիվ և քերերչանիկ դերդեր Ռաֆայել Պետրոս 21-րդ գաթողիկոս պատրիարքը իր շքախումբով և հյուրերով։ Գխնդրենք, որ մնաք ոդնգայս, մինչ կհնչեն Լիբանանի, Հայաստանի, Արցախի և Մեսրոբյան վարժարանի քայլերքները։ Աստվածային նախախնամությամբ 1939 թվականին ի վեր
անխափան կորձող Բեյրութի մեջ հայ գաթողիկե Մեսրոբյան բարձրակույն վարժարանը 2024 թվականին փոլորեց իր հիմնադրության 85 ամյակը։ Լիբանանահայկական գրթական այս հաստատությունը իր հիմնադրության օրեն թիմակրված է բազում մարդահրավերներ։ Անցած է Դակնաբալի բազմաթիվ շրջանները, սակայն Աստուծո հոգածության մեջ վստահությամբ հաղթահարած է բոլոր արգելքները եւ դասնամյակներու փորձով զորացած ու իմաստացած գշարունակ է իր առաքելությունը վաստ սերունդներու գրթությամբ։ Մեսրոբյան վարժարանը հիմնված է 1939-ին։ Դանն Գիլիգյո Գաթողիկի հայոց Գրիգորիս Աղաջանյան 15-րդ Գաթողիկոս Պատրիարքին նախաձեռնությամբ։ Անիգա ծնուն տարած է շատ համեստ պայմաններում Թիթեղաշեն գարույցներու մեջ եւ դարվեդարի զարգանալով վերածված է Լիբանանահայ համայնքի առաջադար գրթական հաստատություններեն մեկը։ Հաստատված լալով Լիբանանահայ համայնքի կարևորագույն գետոնը համարվող Բուրջամուտ քաղաքի մեջ վարժարանի կորձունեությունը նշանակալի աստիճան ցկած է 1920-ական թվականներուն Գրիգյո Բարբումին հետևանքով Լիբանանի մեջ յանքի գոչված հայկական քաղտոջախի ընկերադնդեսական եւ գրտամշակութային յանքին վրա։ Մեսրոպյան առաջ եղեցին չի գա փագը մեծ է։ Մենք արդու գանուխ կերտանք դերթասարան չմտած կխաղան։ Ածևով, որ դարիներ շարունակ ոմետմենի խաղցողներ Մեսրոպյան թբոցի թաշտեն գել էին։ Վարժարանի դնորենները եղած են հայի գաթողիկե Զմարու Արձիվյան միապանության հայրեր։ Հայր Պողոս Վզդիկյան 1939-ին 1951, Հայր Պողոս Արիս 1951-ին 1952, Հայր Մեսրոպ Տերզյան 1952-ին 1958, Հայր Գրեմես Մալջյան 1958-ին 1961, Հայր Գրիգոր Ղաբրոյան 1961-ին 1969, Հայր Մեսրոպ Ջուրյան 1969-ին 1981, Հայր Եղյա Եղյայան 1981-ին 1992, Հայր Գևորգ Եղյայան 1992-ին 2001։ Սկսյալ 2002-ին վարժարանի դնորենն է Բարոն Գրեգուար Կալուստ։ Ընդգրկված աշակերտներու Թիվիդի Սագեդեն, Ներգայիս Մեսրոբյանը Լիբանանահայ մեծագույն գրթական հաստատությունն է։ Անցած տասնամյակներուն հազարավոր հայ դղակ եւ աղջիկներ շրջանավարտ եղած են Մեսրոբյանը։ Վարժարանի գրթական ծրագիրները կգտարվին Քարալեզու համագարքի կորձատրությամբ հայերեն, արաբերեն, ֆրանսերեն եւ անգլերեն։ 2021 թվականին Մեսրոբյան վարժարանը ֆրանսական pedagogan պատկան մարմիններեն ստացավ Label France Education միջազգային հավատարմակրուն։ Կորձատրության ընթացքի մեջ է Մեսրոբյանի ֆրանսական օմոլոգի երթական դրության միանալու ծրագիրը։ Վարժարանի ուսուցչական գազմին գորիզը կգազմեն համալսարանավարտ եւ փորձարու մանգավարժներ, որոնք հետևողականորեն կմասնակցին վերապատրաստման ծրագիրներու դարմացնելու եւ զարգացնելու համար իրենց մանգավարժական գիտելիքները։ Աշակերտներու բազմակողմանի զարգացման համար վարժարանը սերտորեն կհամագործակցի դեղական եւ միջազգային գազմագերբություններու հետ։
վարճարանի մեջ կգործ է հոգևոր վարիչի գրասենյակը, որ կորդարապար սուպրգիջ եգեղեցվո ժողովրդաբեդության, գողոկա աշագերտներու հոգևոր տաստիարագության և կործունեության գարիքները։ Մեսրոբյան վարժարանի ենթագարույցը մեծապես բարելավված է դարիներու ընթացքին։ Առանցին մասնաշենքերու մեջ կգործեն վարժարանի մանգամսուրը, մանգաբարդեզը, նախագրդարանը, երկրորդականի բաժանմունքը, արվեստից վարժարանը բարեգարգ դասարաններով, ոժդված արհեստագիտական արդի միջոցներով։ Վարժարանի փակի մեջ կգանկնի Մեսրոբ Մաշտոցին նվիրված հուշարձանը, որ յուրահատուկ գոտող մնե համասփյուռքյան չափանիշով։ Անոր գողքին գա հավատարմության շադրվանը, նվիրված հայոց ցեղասպանության զոհերին։ 2022-ին Մեսրոբյան վարժարանը առաջին և հիմնավոր կայլը կատարեց վարժարանի էլեկտրականության տրությունը ամբողջությամբ արևային ուժանույթով փանեցնելու ծրագրի գործադրության ուղղությամբ։ Մեսրոբյանի 85-ամյակի համտիսությունները գայացան հովանավորությամբ Դանան Գիլիգիո Գաթողիկե հայոց նորին ամենաբադրություն և քերերչանիկ Դերդեր Ռաֆայել Պետրոս 21-րդ կաթողիկոս պատրիարքին, որ այդ առիթով մանդուցանեց հայրապետական սուրբ պատարագ 21 մարտ 2024-ին Լուրջամուտի սուպրգիչ եկեղեցվո մեջ։ Նույն օրը ծերամբ հոգևոր դիրոջ դեղի ունեցավ վարժարանի հիմնացիր հայր Աստուծո ծարա կարդինալ Աղաջանյանի նվիրված գիսանտրիին պացումը վարժարանի մուտքին։ Դարիներու ընթացքին և հայ գաթողիկե պատրիարքարանի հովանի ինդակ Մեսրոբյանի կողքին գանկնած են հայկական, լիբանանյան, թե միջազգային բազմաթիվ բարեգործական հաստատություններ։ Անհատ բարերարներու մեջ առանցնապես հիշատակելի անունը բարոն Վարուժ Ներգիզյանին, որուն բարոյական և նյութական ներծուգը էական նշանակություն ունեցած է Մեսրոբյանի բերելքի մեջ վերջին դասարաններում։ Մեսրոբյանի գործունեությունը լայնորեն գնահատված է լիբանանյան, հայկական և հայաստանյան շրջանակներում մեջ։ Այդ գնահատանքի արտահայտություններն են բազմաթիվ բատվոքրեր և մրցանակներ, որս վարժարանը ստացած է պետական և գրթական մարմինները։ Մեսրոբյան վարժարանին նպատակն է զարգացնել իր սաներու անհատականությունը, հնարավոր դարձնելով, որ անոնք աջեցնեն և ամրապնդեն ինքնագայացման իրենց կարողականությունը, հոգեմտավոր ներդաշնակության, վստահության, գործակցության և սեփական կարողություններու հանդեպ հավատքի մթնոլորտի մեջ։ Հիմնադրության 85-րդ տարեդարձին հայ գաթողիկե Մեսրոբյան բարձրագույն վարժարանը գշարունակե մնալ աշխույժ միջավայրը՝ յուրացնելու հայ քրիստոնեական, ասկային և լիբանանյան մշակութային արժեքներ, որոնք աշակերտները կարող կդարձնեն թարնալու հանցնարու քաղաքացիներ, ինչպես նաև գործունյա անդամներ հայկական համայնքային կյանքին մեջ։ Վարժարանը կմնա դեռ հիմնացիր հայրերու ավանդին ու դեսլագանին և հավատարիմ սերունդներու գրթության ծառայությունը վերելքի ճանապարով իրականացնելու խոստումին։ Ամենավադիվ և քերերչանիկ Դերդեր Ռաֆայել Պետրոս 21-րդ կաթողիկոս պատրիարք Դանան Գիլիգիո Գաթողիկե հայոց։ Արժանավադիվ Դերշնոր Կահանա Դերարտինյան, ներկայացուցիչ, քերաշնոր Դերշահե Արքեպիսկոպոս Փանոսյանի, առաջնորդ Լիբանանի հայոց թեմի։
Վերաբադվելի Նշան Բակալյան, ներկայացուցիչ, Մերցավոր Արևելքի հայ ավետարանական եկեղեցիներու միության։ Արիաբադիվ Քերավայձար Ձիարք։ Քերարքելի Քերավադիվ Հոգեշնոր եւ Արժանաբադիվ հայրեր։ Արաքինազարդ քույրեր։ Փարեշնոր Սարգավակներ։ Ներկա եւ նախկին pedagogic երեսփոխաններ եւ նախարարներ։ Լիբանանի մեջ Հայաստանի Հանրապետության դեսպանության ներկայացուցիչ, Բուրչամուդի եւ Անջարի քաղաքապետներ, Բադվարժան հայկական գուսակցություններու, մարմիններու եւ միություններու ներկայացուցիչներ, հարկելի վարժարաներու դնորեններ, մամլո ներկայացուցիչներ, Մեսրոբյանի դեսչական եւ ուսուցչական գազմեր, Մեսրոբյանի սիրելի եւ հավատարիմ ծնողներ, շատ սիրելի նախկին եւ ներկա մեսրոբյանականներ, սիրելի Սուրբ Մեսրոբի սկաուտներ, Մեսրոբյանի սիրելի հարազատներ։ Ընդհանրապես հոբելյանականները 15, 50, 75, 100 տարիներու ծառայությամբ կհատկանշվին։ Հայ Կաթողիկե Մեսրոբյան վարժարանի 85-ամյակի նշումը հատուկ նշանակություն ունի եւ խորիմաստ պատգամներ եւ թելաթրամփներ կբարփագե իր մեջ, որովհետեւ իբրև գրթօջախ իր հիմնադրության օրեն իր դնորներով, ուսուցչական գազմերով, արդատասարանային աշխատանքներով, լսարաններով, մտնոլորտով, եկեղեցական շունչով, ավանդերով եւ պատմությամբ հատուկ դեղ եւ նշանակություն ունի Լիբանանի մերքահոտեն ներս։ Բազմապնույտ աշխատանքներուն մեջ Մեսրոբյանի ունեցած դերը մեր հասարակական եւ մշակութային կյանքին մեջ իր ինքնուրույն կարեւորությունը եւ թերագադարությունը ունեցած է եւ ունի դակավին։ Չենք գիտեր, ինչ է Մեսրոբյանի ուժը, բայց վստահ ենք, որ անոր ուժը իր արակելության հավատքին մեջն է։ 2014 հուլիսին իր հայրական պատկանի մեջ լուսահոգի Քևորք ծայրակույն վարդապետ Եղիայան ըսած է, որ Մեսրոբյան վարժարանը լիբանանահայ գրթօջախներուն մեջ կներկայանա որպես անխորդագելի գաղնի, լուսաշող փարոս եւ կանանչավետ օվասիսմը, գերդումի, հայագերդումի եւ քրիստոնեա գերդումի։ Շարունակելով իր խոսքը, հոգևոր հայրը ասաց է, որ Մեսրոբյանի աբական ցկտում եւ սլաց կմնե, նվաճում է, նվաճում, հաջողություն է, հաջողություն եւ հարաճտիմություն է, հարաճտիմություն։ Հայ դպրոցը սպյուրքի մեջ գոչված է բահաբանը լալու հայոց նգարակրին եւ հայոց պատմության, քրագանության եւ լեզվին, եւ այդ ցեւով պիտի ներշնչե մեր ժողովուրդը ամենուրեք։ Եվ այս արակելության հավատացած Մեսրոբյան վարժարանի հիմնաթիռներուն ճրակը հագարակ բազում փոթորիկներուն եւ խոչընդոտներուն մնաց բարձր եւ վարժ։ Ներկայիս այդ արակելությունը շարունակողներուն գմախտեմ ուժ եւ գորով, նոր ցերկբերումներ եւ հաջողություն։ Այս հանդիսությունը հաղթանակի օր մնե բոլորիս համար եւ արիդ վերանորոգելու հայեցի դասիարակությամբ եւ ասկային ոգիով սերունդներ բահբանելու մեր ուղղը։ Այսօր մենք կդոնենք մեր վարժարանի փառկավաճումը եւ ոչ թե անոր վերաբրումը։ 85 տարիներ յետք այս դպրոցը գծաղգի եւ գզարքանա քայլ բահելով ներկա սերունդին գարիքներուն հետ։ Թեպի հրամյա իր երթին մեջ գմնա հանցնարու եւ պատասխանատու մոտեցումով գշարունակե իր արակելությունը, ի խնդիր հայքիրի եւ քրագանության պահպանման եւ ծաղկումին եւ նորահաս սերունդներու հայեցի գազմավորման աշխատանքին, միշտ վստահելով այս գործին հավատացող հաստատություններու եւ անհատներու քիդագից զորակցության։ Հիմնադրության 85-ամյակին փոլորման գխոնարինք հիմնացիր փաղանքին խնգելի հիշադակին արջև, որ դժվար պայմաններու մեջ հայ սերունդներուն չամփեց հայեցի գրթություն եւ դասիարակություն եւ փրկեց անոնք
գորուստե։ Գշնորհավորենք բոլոր մեսրոբյանականները, որոնք իրենց ներդրումը գադարեցին վարժարանի սկոյադևման և վերելքին։ Գմախտենք, որ Մեսրոբյանը իր առաքելության մեջ մնա միշտ աշխուժ, ասկային բատկանալիության բարձր կիդակցությամբ, ըլլա միշտ ըսկոն, և այդ կիդակցության արևը մնա անմար մեր հոգիներուն և ընտանիքներուն մեջ իբրև գաղնի։ Այն ժողովուրդները, որ գահավադան գնվիրվին դեսլագանի, անոնք են, որ արժանի են ապրելու։ Մեսրոբյանի ոգին և մտնոլորդը բահողներուն վարձկը գադար։ Բարի եկացեք։ صاحب الغبطة، أصحاب السيادة، الآباء الأجلاء، الأخوات الفاضلات، أصحاب المعالي والسعادة والمقامات العسكرية، رؤساء البلديات، مدراء المدارس، ممثلي الجمعيات، أصدقاء ثانوية مصروبيان، أيها الحفل الكريم، تتوجه كلماتي في هذا اليوم المميز، يوم اليوبيل، بفرح واعتزاز إلى ثانويتنا العزيزة. فهذا اليوم ليس مجرد احتفال بالمضي قدماً، بل هو تأمل في رحلة حافلة بالعطاء والتحديات، وتحية لروح الإصرار والتفاني التي قامت عليها، تلك الروح التي أسهمت في بناء أجيال متعطشة للمعرفة والتقدم. احتفالنا اليوم بالذكرى 85 لتأسيس ثانوية مصروبيان للأرمن الكاثوليك له أهمية خاصة في لحظة يوبيلية تتجدد فيها ذكريات تأسيس المدرسة، لنرتقي بالعقل والقلب إلى أعالي الفخر والاعتزاز بتراثنا العريق. فبناء هذه المؤسسة التعليمية لم يكن مجرد حجر على حجر، بل كانت خطوة ثابتة نحو بناء أجيال قوية ومتميزة، لأن مؤسستنا التعليمية هذه اكتسبت مكانة بارزة في المجتمع الأرمني في لبنان. فمنذ تأسيسها سنة 1939 وبعد مرور 85 عاماً، لابد أن نستذكر بفخر دور الكنيسة والبطريركية الأرمنية الكاثوليكية تحت أنظار آباء بزماريين ساهموا في تأسيسها ووضعوا حجر الأساس، وعلى رأسهم المكرم مثلث الرحمات صاحب الغبطة الكاردينال كاثوليكوس البطريرك كريكور بيدروس 15 أخا جانيان كلية طوبة، والذي تم إزاحة الستار عن تمثاله النصفي منذ أيام على يد أبينا البطريرك صاحب الغبطة رافائيل بيدروس 21، وله لشرف عظيم أن يكون احتفالنا اليوم برئاستكم يا صاحب الغبطة. وبفضل دور مديريها الآباء وهيئاتها التعليمية والإدارية، الذي لم يكن فقط مجرد دور إداري أو رقابي فحسب، بل كانوا رواداً عملوا بجد وأخلاص لرسم مسارات النجاح والتفوق لطلابنا، وهبوا أوقاتهم وجهودهم وحبهم للمعرفة لرعايتهم، فكانت الشرارة التي أضاءت طريقنا وأشعلت فينا شغف الإبداع والتميز، فبعطائهم أعطوا لمصروبيان معنى عميقا وروحا جذابة تجعل كل من يمر بأروقتها يشعر بالانتماء والفخر لثانويتنا الغالية. وفي هذه اللحظة العظيمة لابد أن نعبر عن حبنا العميق وامتناننا الصادق لثانويتنا الحبيبة، ونتمنى أن تظل شعلة التعليم والتربية مضيئة في كل مكان وزمان. وكذلك نود أن نشكر ونقدر كل من ساهم في بناء هذا الصرح العظيم، سواء كانوا رجال دين أو مدرسين أو موظفين، فكلهم كانوا جنوداً في ساحة العلم والتربية يعملون بلا كلل لبناء جيل قادر على تحمل المسؤولية وصناعة المستقبل. وفي الختام نحمد الله على نعمه السماوية التي أسبغها علينا، ونسأله أن تستمر عطاياه وبركاته على ثانويتنا
وعلى صرح التعليمي خدمة لمجتمعنا اللبناني الأرمني. ولنرفع سويا الشكر والامتنان إلى كل من ساهم في رسم هذه اللوحة الجميلة من التعليم والتربية لتبقى ثانويتنا رمزا للعلم والتفاني، ولتبقى قصتنا مصدر إلهام للأجيال القادمة لنعيش معا بروح العطاء والتضحية، ولنبذل جهودنا لنرتقي بثانويتنا إلى أعلى المستويات. فبالتعاون والتكاتف سنبني مستقبلا مشرقا لأبنائنا وبناتنا ينبعث فيه العلم والإيمان والحب، فلنتحد يدا بيد كما فعل أسلافنا قبلنا، ولنحقق أحلامنا وتطلعاتنا في بناء مستقبل واعد لجيل الغد. نعاهد أنفسنا بأن نحمل راية هذا التميز والإبداع التي تربت عليه مدرستنا الحبيبة، وأن نبقى دوما على خطى العطاء والتفاني. دعونا نحتفل اليوم بفرح وبهجة، ولنعش كل لحظة بشغف وحب، فهذه المدرسة هي بيتنا، وهذه الذكرى هي تاريخنا، ومستقبلنا يتجدد بإرادتنا وعزيمتنا في بناء أفضل غد لأجيالنا القادمة، ولنحافظ على روح مصر بيان وهويتها. شكرا على حضوركم الكريم، ولتبقى مصر بيان بألف خير. Ելույթ կունենա Մեսրոբյան վարժարանի նորագազմ «Փամփիր» աշագերտական նվագախումբը, խմբավարությամբ Վիգեն Չալյանի։ «Փամփիրը» կգադարե «Ձաղգած Փալենի» երգը, մենաբար Մեսրոբյանի ավարտական դասարանի աշագերտուհի Վանա Սեֆերյան։
Մեսրոբյան երգը խմբավորությամբ Կլարա Աթամյանի, երգի խոսքին հեղինակն է Վարդան Տաշյան, երաժշտությունը եւ կորդիկավորումը Սետո Բաղդասարյանի։ Երգի մենագադարներն են Մեսրոբյանի աշակերտներ Քրիստոֆեր Մարդիրոսյան եւ Մարիա Ջեսիկա Խաշոլյան։ Երգի ընթացքին աշակերտուհի Մերի Էկմեկջան եւ խմբավարուհի Դիգին Աթամյան։ Castle sign of Korovali Herven yegogan signe Che muzer voran arzmari Serkero Batmus mahoshagani Askes argi fur berkero Masos nemeres begali Naregatsine im jambas yev agot kesar der astvats ampits khoski kakatan has yev bergutyan ugian Նշույքները նավասարան, հոգվույս մեջ են, խոլ կարշավեն, պամպիրները հայոց կողտան, պարքի երկեր կհնչեցնեն, արտաշեսի հարսանիքի, լույս սվոսկի, շողշողալեն, իմ ավերես վար կհոսի, երկունք են ետք, հուր արևը մեծ վահակնի, իմ աչկերես թողորձակի, Դուք լսեցեք պատարագը Կոմիտասյան եւ ըմբեցեք ժողովրդիս երկը զոհալ ախ իմ երգիր դու ներավոր տլե յաման ու իրը կառնեմ ծաղիկներուդ ալ ու ալվան Ձեզի բերեմ ձեր կերով
Մեսրոբյանի 1982 թվականի ավարտական եւ 1986-ի Սուրբ Մեսրոբի Արիներ Սկաուդական խումբի խմբապետ Մեսրոբ Քենդիրջյան գներգայացնե իր վկայությունը վարժարանի 85 ամյակին արիթով։ Մենաբադիվ եւ Գերերչանի հոգեվոր դեր, սիրելի եւ պատվական հայրտիներ։ Նախքան իմ խոսքս սրդի քաղցր բարդ կսկամ, երախտագիտությունս հայտնելու 85 ամյակի հանձնախումբին, որ ինձ զուգական բադիվը եւ վստահությունը շնորհեց իմ համեստ վկայությունս տալու, որպես նախկինսան Մեսրոբյան վարժարանիս եւ որպես նախկին սկաուտ եւ խմբապետ Մեսրոբի Արիներու խումբին խորին շնորհալություն։ Բահմը միասնաբար մտածենք, եթե 85 տարիներ առաջ 1939-ին երաշնոր ծիրանավոր Գարդինալ Աղաջանյանը եւ լուսահոգի զմարու միապան հայր Բողոս Վարդապետ Բզդիկյանը ջանցված երկայել ծածկանունին տակ կյանք տված չլային այս երկու հայադրոպ հաստատություններուն, մենք բոլորս հոս ներգաբիդիչի կտոր ուստի խունք եւ աղոտք իրենց անտարամ հիշատակին։ Այս վարյանիս իմ աչքիս առջև գդողանցեն աշակերտությանս օրերեն մնացած ամորանալի ու քաղցր հուշեր։ Ճիշտ է, որ երկար դարիներ անցած են այդ օրերեն, սակայն այդ շրջանի վարդապետներու հանդեպ սերս ու քնահատանքս երբեք չեմ բացած։ Հիասումով հիշեմ, թե ինչպես վարժարանիս կոց պագի ժամակիրկի իրենց հերին երթևեկելով աղոտներ գմրմնչեին, անոնք միշտ ու միշտ բարեկոդով գշրչեին, երբ սև բարեկոդը գբոխանագեին ջերմագով գգրայինը ամարը մոդեր։ Անհում բադիվ գսկամ, որ այդ օրերուն վարժարանիս տնորեններ հայ կաթողիկե բերաբայդության սիրովը դոքորված քեսաբի արժանավոր զավակ հայրենասեր հոգևորական հայր Մեսրոբ Վարդապետ Ջուրյանը լավագույն գերբով մասնակցելու համար Սուրբ Պատրաստողին գվերիշեմ անոր մեկնաբանություններն եւ հատկապես իր ծափերը սորվեցնելու համար մեզի ոտքի եւ ձունգի քալու բահերը։ Գհիշեմ հայր Եղիա Վարդապետ Եղիայանը իր ընկերային նկարակրով, որուն հետ ապրեցա անգրկնելի հիշատակներ, բայելեցի իր իմաստուն հորդորներն ու փարի որպես նորեն եւ հադուկ կերպով որպես հոգեոր վարիչ սկաուտախումբին։ Երբ նորեն հուշերուս հանձնված կփորձեմ վերականգնել այդ փառավոր անցյալը, կարելի չէ չհիշել հայր Գևորգ Վարդապետ Եղիայանի փեղուն դարիներու ասկաշեն ու գրտանը վեր ծառայություններն, եւ որուն շնորհիվ ձունունդ արավ իմ 32 տարեշրջաներու պաշտոնաբարությունս վարժարանես ներս։ Հիասքանչ կտիդեմ անոր արժանավոր ժառանգորդ պարոն Գրեգոր Քալուստի ասկասեր ու մարտասեր ազդի ոգին, անցամբ ագանադես եմ իր ամենօրյան նվիրումին, իխնդիր հայ վարժարանի պահպանումին եւ հայ աշակերտի դաստիարակման։ Հոգեոր դեր գրնակ վստահիր, թե վարժարանը ապահով ձեռքերու մեջ է։ Հիշողությանս մեջ տար մեդագավին Սուրբ Բրգի Չեգեգեսվոյ Եդևի Փագը, ուր մարզանքի բահերը կգադարեինք, զարերու անուշ բույրը գարձեք մինչև հիմա ռունկերուս մեջ կհամենա։ Չեմ գրնար մորնալ վարժանանիս դնդես պարոն Մինասը, որ 5 տայական փոխարեն մեր դպրոցական կոկտոցի կրբաններում մեջ մեկ կավաց սուրճի չափ բիստակ կլեցներ։ Ինչպես նաև վարժանանիս հայրիկ պարոն Հակոբը, որ հակառակ իր հարաճածած տարիքին ամեղ ժպիտով գփանար մայր մուտքին երկաթյա հսկա թարմասը։ Կալով բետուն Փաուլի հիմնած սկաուտական շարժումին հպարտությամբ գրնամ հաստատել, թե անշարունակություն եղավ վարժարանիս առաքելության, որ մեզի փոխանցեց սերը հանդեպ հայ եկեղեցվո, հայ ասկին եւ մայր հայրենիքին։ Սկաուտական հուշերս ծնուտ կարներ 1976-ի աշնան, երբ եղբայրս Սևոն Տեզիս կաչալերեց անտամակցիլ Սուրբ Պետրովի Արիներու խումբին։ Հարգ է շեշտել, թե սկաուտության
երկու ոսկեցոց բարերն են սկաուտական ոգի, առանց որոնց կարելի չէ ապրել սկաուտական իսկական ու ճշմարիտ կյանքը։ 1977-ը Ժուրթել Բալուտի Անտրանիկ Պանագումս խոր դպավորություն ցկած էին վրաս։ Զայն գսեբեմ լավակույնը իմ նման սկաուտական կյանքիս մեջ։ Ամենեն աստեցիկ բահերեմին այդ ամառնային բանակումներու վերջին օրվա մերսեք ցերքի շղթանման բռնած ցտեսության երգն էր։ Մեծ հուզումով եւ տաց աչքերով կպաշտպանեինք իրար մեջ։ Ինչպես չանտրադառնալ, երբ կհանդիպեինք դպրոցին փագը, ագումպը, բուրջամուտի տաղամասերը, անպայման եւ հպարտորեն իրար գողջունեինք սկաուտական բարևով։ Հատկապես ինքս բախտավոր կսկամ, որ մեր ընտանիքի բոլոր անդամներն անխդիր սկաուտական մեծ ընտանիքի մաս կգազմեն։ Եղբայրներս, քույրս, գողագիցս, զավակներս, ինչպես նաև ամերիկան 48 երկար դարիներու իմ մտերիմ ընկեր սիրելին Ժոզեֆը։ Երբ երևակայությանս դրիչկը գսկամ դեպի այդ օրերը, չեմ գրնար մորնալ վաստակաշատ ավակ խմբաբետ Մելկոնը, որ երկարամյա ծառայության շրջանին դաստիարակած ու պատրաստած է հարյուրավոր սկաուտներ և խմբաբետներ։ Իր սորվեցուցած հայրենասիրական երկերը մինչև այսօր կհնչեն մեր ականջներում մեջ։ Մենք երբեք չենք կարողանալ մեր այս հսկա նիվիրյալ երեց եղբայրը։ Դանսանի մեջ քուրքուրանքով գբահեմ ձեր քայլին հայ սկաուտին կիրկը, որ հրադարագեց 1940-ին և որում մեջ գարդացոլան հայկական շունչ ու ոգին։ Մախտանքս է, այո, մախտանքս է, որ Սուրբ Մեսրոպի արիներու ներգայի ու ապակայի սկաուտական խորհուրդները որևէ չանք չխնայեն փոխանցելու համար մեր հայ սերունդներուն, մեր նախնիկներեն մեզի ժառանգ մնացած հայաբահբանումի այս վսեմ արակելությունը։ Դագավին կարելի է շատ գրել դպրոցական և սկաուտական կյանքի մասին, բայց կբավականանամ այսքանով։ Այսօր ես անհունորեն պատիվ կսկամ անցյալին որպես աշակերտ վարժարանիս և խմբաբեկ Սուրբ Մեսրոպի արիներու խումբին և ներկայիս որպես անձնագազմի անդամ ըլլալու այս մեծ ընտանիքի խոնար զավակներեմին, որ մինչև օրս իր համեստ նուբան գճանացիկել անոր գրտա տաստ երակճական կանցանագի մեջ։ Այս մեկը մեծ մենաշնորհ մնե ինձ համար։ Հարկանք անցյալի ու ներկայի բազմապաստակ մշակներուն, որոնք կյանք տվին ու կշարունակեն իրենց կյանքը տալ կյանքին համար այս օրնյալ ու օրնապեր հայաթրոշ և հայաշեն զույգ հաստատություններուն, որը լա Մեսրոպյան վարժարանի և Սուրբ Մեսրոպի արիներու 85-ամյակը ու դարձյալի պայծառ և նորագոր ամյակներու խորի շնորհակալություն ձեր բոլորին։ Սոբյանի շրջանավարտներ Նանոր Արնելյան Տաշնամուր և Գասյա Լևոնյան Սրինգ գգադարեն Խաչադուր Ավետիսյանի գրունկներ և Ուիլհամ Փոփի Ռաշեն Ռապսոդի ստեղծագործությունները։
Այժմ գհրավիրեմ հանդիսության պանախոս վարժարանի շրջանավարտ Բոլսո Հայգաթողիկե Սուրբ Հովհան Ոսկեպերան Եկեղեցվո ժողովրդաբեդ Քերարքելի Հայր Վարդան Ձայրակույն Վարդաբեդ Գազանջան, որ Մեսրոբյանի դնորենության հրավերով հատկապես այս հանդիսության համար Բոլիսեն ժամանեց Բեյրութ։ Հրամեցեք Վարդաբեդ։ Այս համեստ մդորումները կցոնեմ գնվիրեմ հանկության երկու միապան հայրերուն, երկու բողոսներուն, բողոս Պզդիկյանի և բողոս Արիսի հիշադակին։ Ամենապատիվ հոգևոր դեր, սիրելի ներկաներ, այս երեկո Մեսրոբյան վարժարանի 85-ամյակի առիթով ինձ մեջ ընտրված խոսքը նախ որպես եկեղեցական պիտի է սկսիմ և պիտի խնդրեմ, որ ինձի միանակ դարձյալ և դարձյալ շնորհակալություն հայտնելու Աստուծո, որ մեզի այս դպրոցը տվավ։ Մոտ մեկ ամիս առաջ ամենապատիվ ոգևոր դերը հանդիսացրեց շնորհակալական և քոհապանական պաշտոնական Սուրբ Պատարագի խորհրդակատարության, որուն շատերս հերվեն աղոտկով միացանք։ Այս շնորհակալական և քոհապանական ծվածքին մեջ Մեսրոբյան վարժարանը մեզի և մանավանդ դպրոցը հովանավորող Հայ Կաթողիկե Պատրիարքության գահայտնվի որպես բարքև և որպես կանքար, որուն միջոցով պատրիարքական այս փոքրիկ եկեղեցին ու համայնքը իր առաքելությունը կգադարե մարդկության և մանավանդ հայասկի զավակներուն, որպեսի անոն կաբրին գյանք ունենան և արադությամբ ունենան։ 85 տարիները ի վեր պատրիարքներ, եպիսկոպոսներ, կահանաներ, աշխարհական և գղերական դնորեններ, մեծ թիվով նվիրյալ ուսուցիչներ և ուսուցչուհիներ, այս դպրոցին զանազան ծառայություններ մատուցանողներ, աշակերտներ, ծնողներ, գիսեցին և դագավին կգիսեն այս հաստատության մեծ պատասխանատվությունը։ Այս մեծ պատասխանատվության ձիրեն ներս բարի է ասել, որ դպրոցի մեջ, ինչպես դասարանի մեջ, բոլոր ներկաները ներառյալ ուսուցիչը աշակերտ են։ Բոլորը նույն թռնեն դպրոց կմտնեն, որպեսզի քիդության աշակերտ են։ Եկեղեցականի ակնոցով եթե շարունակեմ դիտել, գտեսնեմ դպրոցը որպես Աստուծո դրված մեկ բարքև, որուն մուտքի թուրը գտարնա մշտադև շնորհքի թուր, որ մեզ դեպի Աստված կարաճնորդե։ Անցյալ Գիրակի օրվան ավետարանի խոսքերով այդ շնորհքի թուրը գտարնա Փարախի թուր, որ նույն ինքն Հիսուս Քրիստոսն է։ Իր խոսքի նամացայն, որ գսե ավետարանի մեջ, Հովանեսի ավետարանի մեջ, ես եմ Փարախին թուրը, և ով որ անգե ներս կմտնե, ապահովություն կգտնե, իսկ երբ այդ թուրեն թուրս կելլե, արոտ կգտնե։ Այս է պատկերը դպրոցիմը Մեսրոբյանին, որ 85 տարեկան բարքև մնե մեր ցերկերուն մեջ։ Մեսրոբյանը Աստուծմե սիրված խորհրդանշական օրեն ոչխարներու փարախ մնե, որոնց գլխուն ան Աստված հովիմ մգարկած է ամենապատիվ Կաթողիկոս Պատրիարք Հայրը, իսկ թրան մոտ բահակմը պատվարժան դնորենը։ Թուրը նույն ինքն Քրիստոսն է։ Բոլորը կմտնեն ու գելեն և քիդություն ու ավահովություն և դաստիարակություն կգտնեն։ Աստուծո կողմէ ծրի բարքև մնե Մեսրոբյանը, որ մարդոց մեր կողմեն մեծ պատասխանատվություն կպահանջէ։ Եվ զայն գենսադու պահելը եկեղեցական օրեն մեծ առաքելությունն ու ոտքը պահելու համազոր է։ Ձևով մեր ցերկերուն մեջ այս պատասխանատվությունը գնմանի 85 տարեկան խեցեղեն անոթիմը Պողոսի խոսքերով, որուն բահբանումին հաշիվը պիտի պահանջվի մեզ մե, երբ
մեր աչքերը վերջնականորեն փակենք։ Առաջին հերթին պատասխանատվությունը վարժարանին ինքնին անցյալին հանդեպ է։ Այսօրվան աստատությունը բարդի իր անցյալը լուսարձակի տակ առնել։ Ասիգա ըլլալու է առարգայական, քիդական, պատմական ուսումնասիրությամբ մը, գուցե քիդա ժողովով մը, քննելու համար արմատները և անոնց ինչուները։ Այսպիսի աստատությամբ անցյալը գարտալու համար կսեմ մաքուր քրիչի և հստակ դեսության գարիքը գա։ Մեսրոբյան վարժարանը ագաթեմական մագարտակով պատմականը հրադարագելը, Մեսրոբյան վարժարանի ագաթեմական մագարտակով պատմականը հրադարագելը այս ներկա սերունդին բարդականությունն է քալիք տարիներուն։ Ավելի հերուն մտածելով, միայն քրավոր պատմականը չէ, որ պատասխանատվության բանջկին ընդառաջէ, այլ որպես մեծ հաստատություն հրավիրված է ճանչնելու անցյալի սխալները նաև։ Անոնց մասին խորհրդածելն է նաև, որ աբակայի վրա դարաձելիք լույսը գփյուրեղացն է։ Մեսրոբյան վարժարանը, իմ վարժարանս 85 տարեկան է։ Եվ ոս գտնվող մեզ մեջ շատերուն հետ 1939-ին ի վեր տասնյակ հազարավոր աշակերտներ անցած են այս դպրոցին թռնեն և ելած են դուրս մեծամասամբ անվերադարձ, բայց ոմանք սակայն վերադարձած են երախտագիտության համար, ոմանք ծառայության համար, ոմանք ալ միայն շնորհակալություն հայտնելու համար։ Մեսրոբյանի հիմնարկության թվականին մասին եթե խոսենք, կտեսնենք, որ առանց կհիմնվի որպես իմաստուն պատասխան համաշխարհային առաջին պատերազմին 14-18-ը պատճառած ողբերգության և հետ եղերնյան երկարադև քաղութային դժվար վիճակին։ Մեսրոբյանը գրկնորեն նախախնամական գլա, որովհետև գհիմնվի համաշխարհային երկրորդ պատերազմի սեմին։ Այսօր այդ օրերուն պատմությունը մեզի շատ տասեր գրնանդալ և շատ արժեքավոր օրինակներ, որոնք աբակային առնվելիք ճամփան գլուսավորեն։ Մեսրոբյան վարժարանի 85-ամյակը բարի առիթ մնե գանկնելու և այս և աստուգման հաստատություններուն անցյալը գարտալու, խորհրդածելու, ուսումնասիրելու և աշակերտներ ներգայացնելու աբակային համար։ Այսօր համար է, որ պապակեցա ներգայացնել Մեսրոբյան վարժարանի ինքնության և հատկության մասին փոքր խորհրդածություններ, ներեցեք, որ ձեր ժամանակեմ մի քանի վարգյան ևս առնեմ։ Ինքնության առաջին հատկությունը ըստ իս Մեսրոբյան վարժարանը 85-ամյա լիբանանյան դպրոց մնե։ Հարյուրավոր դպրոցներու մեջ և անոնց հետ ան գհետևի լիբանանի պետության առաջարկած կազմավորումի հայդակրին, որպեսզի պատրաստե լավ քաղաքացին, որ իր ուսումով ու կազմավորումով ինքզին պիտի իրականացնե նախ և օգտակար պիտի դառնա երկրին և անոր քաղաքացիներուն։ Արդեն այս գլխավոր հատկությունը գարաճնորդ է աշակերտը կերազանցելու իր դպրոցը և իր գիտությամբ օգտակար դառնալու իր շրջանագին և ամբողջ մարդկության։ Այս առաջին հատկությունն է, որ Մեսրոբյան վարժարանը կհաստատե հողի մը վրա իր բոլոր մանրամասություններով։ Հողը կարևոր է և անոր հետ անգեղծ հարաբերությունը անհրաժեշտ է։ Այս առաջին հատկությամբ բացված կազմավորումի թուրը երախտագիտության թուրն է։ Որպես լիբանանյան դպրոց երկրին և պետականության պաշտոնական լեզուն լավ յուրացնող դպրոց մնե և լավ գսորվի արաբերենը կրելն ու գարտալը, գսորվի երկրին պատմությունը և գսորվի սիրել այս հողը և ծառայել անոր։ Ինքնության երկրորդ հատկությունը Մեսրոբյան վարժարանը հայկական Սպիրկյան մնե, որ հիմնականորեն դնորինված է և հովանավորված հայ գաթողիկե պատրիարքարանի կողմէ, որ նույնինքը Սպիրկյան իրականության մաս կգազմէ։ Այսպես ուրեմն Մեսրոբյան վարժարանը Հայաստանեն դուրս գտնվող հայկական իրականություն մնե, որ մաս կգազմէ հայկական Սպիրկյան իրականության։ Աշխարհի մեջ այսօր և այսօր շեշտը գտնեմ ունի իրեն նմանները, որոնք հայկական հատկությունը ունին և որոնք Հայաստանեն դուրս են, հայ պետականության սահմաններեն դուրս գտնվող հայկական Սպիրկյան դպրոցներ են։
ընդհանուր առումով այս բոլոր դպրոցները, որոնք հայկական նկարակիր ունին եւ Հայաստանեն դուրս կգտնվին, իրարու գմիանան հայկական գույտով, որուն համար հատուկ ժամեր եւ հայդակիր գործեկրվի։ Այս երկիրներու բնական պետություններու սահմանած, դնորինած եւ կամ զարգացուցած հայդակիրներուն հայկականին վրա չձանրացած գարժե Սպիրկյան նկարակրին մասին խոսիլ։ Ինչ է Սպիրկը։ Պատմականորեն Սպիրկը զանազան պատճառներով, բայց հիմնականորեն ժխտական պատճառներով, պատճառներու հետևանքով իր հողեն դուրս տեղափոխվող հասարակությանը կամ ժողովրդի մը ստեղծած նոր դրությունն է, որ ժամանակի մեջ կերգարի։ Այսօրվան Սպիրկակիտության համաձայն շատ դժվար է ընդարձակել, ընդհանրացնել կամ սահմանել մեկ մշակույթի պատկանող Սպիրկի մը նկարակիրը։ Նույնպես կարելի չէ կամ ասենք Թյուրին չէ սահմանել հայկական Սպիրկը։ Չգան հայկական Սպիրկյան դպրոցներ, որոնք իրարու նման ըլլան ամեն բանի մեջ։ Աշխարի վրա այն դպրոցը, որ ինքզինք հայկական դպրոց կոչե, կամ այլ հիմնական նյութերու գողքին հայերենն ալ գսորվեցնե, նովին կորձով հադուկ է իր դեսագին մեջ, իր հայդակիրով, իր ծրակրով եւ իր բնական ընկերային կյանքով։ Մեսրոբյանը լիբանանյան բեդության ներքև ապրող դպրոցներու շարքին նաեւ հայկական Սպիրկի մեծ համաձիրին պատկանող դպրոցն է, որուն հարցերն ու անոնց լուծումները են ոչ թե միայն վայրը լալով, այլ նաեւ որպես ժամանակ։ Գահաստատվի նաեւ, որ Սպիրկյան իրականության մեջ հարցերու նայուն լուծումներ ալ չգան։ Ինչ որ Մեսրոբյանի պես հադուկ դպրոցի մը ընթացքը ավելի դժվար բնական է, որ գտարցնե։ Մշտադեր ծրագրի վերադեսության եւ նորոգության հարադեւ լուծումներու որոնումի ընթացքի մեջ ըլլալը հրամայական գտարցնե նաեւ մշտական գազմավորումը ոչ միայն ուսուցիչներուն համար, այլ դպրոցին բոլոր բաժանմունքներուն համար։ Մտքիս մեջ ունիմ ներառյալ դնորենությունը, ծնողները եւ մանավանդ նախկին սաները։ Ասիգա հավելյալ չանք պահանջող եւ հոգնեցուցիչ ընթացք է, բնական է, որ միշտ աչքի առջեւ պետք է ունենանք։ Այսպես կարելի է հաստատել, որ վերջնական ընթացք մը չգա եւ միշտ հետամուտ պետք է լալ նորություններու եւ ընդունել նաեւ բնական մահերը նույնանման իրականություններուն։ Մեսրոբյանը Սպիրկյան նկարակիրով լիբանանյան դպրոցը լալու գողքին հայկական մշակույթը փոխանցե։ Ապա այս նկարակրին վրա գավելնա գրոնական ընդրությունը, որ հիմնադիրները գադարածեն, որովհետև գրնային աշխարհի հայկական դպրոցը հիմնել, սակայն հիմնեցին գաթողիկե դպրոցը։ Գաթողիկե դպրոցը կնշանակե քրիստոնյա դպրոց, ինչ որ ինքնության վրա ավելի ծանր եւ լուրջ հատկություն մգավելցնե։ Այսպես է, որովհետեւ նախ լիբանանյան pedagogan գարույցը գարդոնե, ապա հիմնադիրները եկեղեցական լալով իրենց կյանքի ընդրությունը տրոշմած են նաեւ դպրոցի ինքնության վրա։ Այսպես ուրեմն Մեսրոբյան վարժարանը 85 տարեկան քրիստոնյա եւ հատկապես գաթողիկե դպրոցն է։ Գաթողիկե հատկությունը, այո, ճիշտ է, որ հայկական գրոնական ավանդական ընդրութենեն դուրս ցայն մնե արարգականորեն, սակայն այս հատկությունը իր մեջ ունի շատ դրական գետեր, որոնք հիմա ոսպես չի իշեմ, բայց որոնք կհարստացնեն եւ չեն դրացներ։ Այսօր համար է, որ դարիներու հոլովույթը ստեղծած է, ինչպես գիտենք, գաթողիկե դաստիարակությունը ստված հանրային դրական մեկ կարծիքը։ Այսպես Բիդի ուզեի շարունակել ուսումնասիրել Մեսրոբյան վարժարանի 85 տարիներու ընթացքին գազմած եւ աբրած ինքնությունը, խորանալ մարամասություններով եւ որոնել պատասխաններ քալիկ տարիներու մարդահրավերներուն համար, բայց չեմ ուզեր ցես գնացնել, սակայն ժամանակս կգրերեմ գարջե եւ փեմին վրա ժամանակս սահմանապակ է։ Եթե համարոտ ուզեի առաջարկներ ներկայացնել, ավասիկ մի քանի առաջարկ մի ներկայացնեմ ամիջապես, մանավանդ դպրոցի սեփականատեր հայ պատրիարքարանին եւ դնորենության հետեւյալները պիտեսեի։ Առաջին, գործակցաբար ագաթեմական հաստատության մը ամիջավես ծրագրել դպրոցի
բատմության մասին քիդաժողովիմը եւ հրադարագել քիդական մագարտակով դբրոցի բատմությունը։ Երկրորդ՝ վիճակագրական կրասենյակ մստեղծել։ Չվախնալ վիճակագրութենեն։ Վիճակագրական կրասենյակ մստեղծել հաստատելու համար, հաստատել սպիրկի գրթական հաստատություններու եւ հայկական դբրոցներու համար, որ դվյալներ հրադարագե, հրադարագե ոչ թե բահե, հրադարագե ամեն դարի եւ տասներակչական գրթական ադաղց հայթայթե։ Երրորդ առաջարկ՝ սպիրկի հայ դբրոցներու համաշխարային կրասենյակ մհիմնվի, որ մնայուն գերվով արցանակրե, դեղեգացնե անցուտարծերը, որբեսի ցևով մը, դեղ մը, սպիրկի դբրոցները իանու իրարու միանան, գարտան իրարու լուրերը եւ իրարու գապվին։ Չորրորդ առաջարկ՝ անհաբաղ գերբով առաջին տասարաններեն իսկ քրապարի տասավանտումը տարցիալ սկսի սպիրկի մեջ, նույնիսկ եթե երկչոտ քայլերով։ Առաջարկ՝ շաբթվան տասաբահերուն ընթացքին, ոչ թե գիրակի օրերը, շաբթվան տասաբահերուն ընթացքին աշակերտության դրամատրելի լա այդ կարելիությունը մասնակցելու հայաձես սուրբ պատարագին, ցայնավոր սուրբ պատարագին, որ ինքն իր մեջ երկու ժամվան խդացյալ տաս մնե հայ մշակույթին, որ մենք այսօր շուկի դակ թողած ենք։ Երկար գնալալ ցանգը ոսկե բավականանա, երկար է ցանգը փապակներուն եւ երազներուն, որոնք ուրիշ արիթով հուսամ գարելի բիդելլա հանրության ուշադրության անցնել։ Հուսք փանք գրտական աստադության մնավադակը ողջ մարդն է։ Գրտական աստադության մնավադակը կոյադեվելը չէ, այլ բանջկի մը բադասխանելն է։ Հայ թբրոցը ինքն իր մեջ նպատակ չէ, այլ բադասխան է հայուն ներգաբանջկներուն։ Հայ թբրոցի նպատակը ողջ հայ մարդն է։ Մեսրոբյան վարժարանը 85 տարիները ի վեր 85 միշտ նոր եւ այժմիական բադասխաններ ներգայացուցած է աշխարհին եւ կներգայացնե ողջ հայ հասարակության եւ պատմության։ Այս բադասխանները միած այսօր գլուսավոր են իր եւ իր շուրջը գտնվողներուն աբական։ Շնորհակալություն։ Մեսրոբյանի Շուշի բարախումբը կներգայացնե Նոր Հայաստան բարը, բարուսույց Ավո Կարակեշիշյան։
Սիրելի ներկաներ, այժմ կհրավիրեմ Մեսրոբյան վարժարանի դնորեն Դիար Գրեգոար Կալուստը իր խոսքը փոխանցելու հանդիսության մասնակիցներուն։ Հրամայեցեք։ Ամենաբադի ոգևոր դեր, հարգելի ներկաներ, այսօր նշանակալի ծոր մնե հայ կաթողիկե Մեսրոպյան վարժարանի պատմության մեջ, երբ մենք հավաքված ենք նշելու համար անոր հիմնադրության 85-ամյակը։ Ժամանակն է ոչ միայն անդրադառնալու մեր անցյալի ձեռքբերումներուն, այլև պատկերացնելու մեր սիրելի հաստատության աբական։ Այսօր, երբ համախմբված ենք, որպես աշակերտներ, ծնողներ, ուսուցիչներ, հոգևոր պատասխանատուներ, բարեկամներ և տնօրենություն, մեզ ոգեշնչողը և ճանապարհ ցույց տվողը դոգունության, վճռականության և նվիրումի այն մնայուն ժառանգությունն է, որ բնութագրած է Մեսրոպյանը անոր սկիզբեն ի վեր։ 85 տարիներ առաջ Մեսրոպյան բարձրագույն վարժարանը ծնուն տարավ, որպես անասելի ողբերգությամբ մոխիրներեն դուրս եկած լիբանանահայ համայնքի փարոս։ Հայոց ցեղասպանության հետևանքով եւ մեր նախնիները հալածվեցան, սպաննվեցան և դեղը հանվեցան իրենց հողերեն բարձաբես հայ և քրիստոնյա ըլալուն համար, մեր հիմնադիր հայրերը հերադեսությունն ու կարծունեցան ստեղծելու ուսման և լուսավորության այս թարպնոցը։ Գխոնարինք հիշադակին արչև մեծ դեսանողին, Աստուծո ձարա դան ընգիլիգյո կաթողիկե հայոց Գրիգոր Պետրոս 15-րդ կաթողիկոս պատրիարքին, Աղաջանյան կաթողիկոս պատրիարքին, որ հաստատեց և օրդնեց այս վարժարանին հիմնակարերը 1939 թվականին, ինչպես նաև հայ կաթողիկե արձիվյան միապանության մեծ եկեղեցականներուն, որոնք առաջնորդեցին գրթության գործը այստեղ, իրենց անշփոթելի տրոշմը ցկելով Մեսրոպյանական ժառանգության վրա։ Մեսրոպյանը սոսկ թբրոց չեղավ, անհանդիսացավ սրբավայրը, հայկական ինքնության և քրիստոնեական հավատքի փոցը վար բահվեցավ ամենավար ժամանակներում մեջ։ Անձարայեց որպես հույսի ամրոց, գրթություն և ընդալով հայոց ցեղասպանության վերաբրածներու զավակներուն, սնուցելով անոնց միտն ու հոգիները հավատքի և գիտության լույսով։ Դասնամյակներու ընթացքին Մեսրոպյանը անթրթվելի մնաց քերազանցության և հարաճընթացի իր հանցնարության մեջ։ Մեր գարկախոսը ընդանալ վերելքի ճանապարով լավակույնս կթարգմանե աջի և հարաճընթացի մեր մնայուն ցկտումը։ Մենք ցկտած ենք ստեղծել միջավայրը, որ բարդի խթանել մեր աշակերտներուն ամբողջական և բազմակողմանի զարգացումը, զորացնել և իրացնել իրենց առավելակույն ներուժը և գազմավորել զանոնք որպես գարեգից, պատասխանատու և ներգրավված քաղաքացիներ լիբանան հայրենիքի մեջ և հանցնարու հայորդիներ աշխարհասփյուռ հայ համայնքներում մեջ։ Մեր առաքելության առանցքը հայկական և քրիստոնեական ժառանգության պահպանումն ու փոխանցումն է։ Մենք գիտակցինք,
դբրոցներու եւ եկեղեցիներու անքնահատելի Տերին մեր մշակույթի ինքնության պաշտպանության գործի մեջ ամբողջ պատմության ընթացքին, որպես այս հարուստ ժառանգության պահպաններ խորաբես գիտակցինք, որ բարդավոր ենք հարել մեր նախնիներուն զոհաբերությունները, անսասան նվիրումով պաշտպանելով անոնց իդեալներն ու արժեքները։ Մշտապես փոփոխվող այս աշխարհի մեջ, որ կհատկանշվի մասնավորապար արհեստագիտական հարաճընթացով եւ ընկերային վերապեխումներով, Մեսրոբյանը կշարունակե մնալ գրթական նորարություններու առաջնակիցին վրա։ Մենք ամբողջովին կհասկնանք փոփոխությունները ընդունելու կարևորությունը։ Միաժամանակ հավատարիմ մնալով մեր հիմնական սկզբունքներուն եւ անոնք են աստվածասիրությունը, եկեղեցասիրությունը, ազգասիրությունը եւ հասիրությունը, որոնք էին ու պիտի մնան մեր անփոխարինելի ուղենիշները բոլոր ժամանակներում։ Քերազանցության մեր հանցնարությունը գբարդատրե մեզի շարունակապար հարմարիլ եւ զարքանալ մեր աշակերտները ու նաեւ մեր մանկավարժները, զինելով զանոնք հմտություններով եւ քիդելիկներով, որոնք անհրաժեշտ են 21-րդ դարու մեջ փարգավաճելու համար։ Այս ուղությամբ Մեսրոպյանի մեջ գհենինք նախ եւ առաջ մեր անձնագազմի քիդակցության եւ ճանասիրության վրա։ Այս երկու որակները կհասնին իրենց առավելագույն արդյունավետության շնորհիվ մասնակիտական ծրագրավորումին, որուն ենթակա է գրթական մեր կյանքն ու միջավայրը իրենց բոլոր կողմերով։ Կարևոր ու անկարևոր խնդիրներու բաժանում չկա Մեսրոպյանի մեջ, նույնպես չկա մեծ ու փոքր գործերու դարբերակում։ Ամեն ինչ, թեգուզ որ ամենափոքր չափով առնչություն պիտի գրնա ունենալ գրթական մեր առաքելության հետ, արժանի է ու պիտի մնա մեծակույն մեր ուշադրության, որովհետև մեր խոստումը եղած է ու կմնա հայ սերունդներուն փոխանցել լավագույնը, որուն արժանի են անոնք։ Մինչ մենք կնշենք այս կարևոր իրադարձությունը, խոսք ուզեմ ուղել հատկապես մեր աշակերտներուն, որ Facebook-ի միջոցով գետևի մեզի ուղիղ, ուսուցիչներուն եւ վարչական անձնագազմի անդամներուն։ Սիրելիներ, եկ անգամ եւս հաստատենք մեր հանցնարությունը այս վսե գործին, որուն համար հիմնադրվեցավ Մեսրոպյանը։ Եկեք հարկենք նախնիներուն զողողությունները, հիմնվելով առոնց ժառանգության վրա եւ ցկդելով նվաճումներու ալ ավելի մեծ բարձունքներու։ Եկեք միասին եւ նոր ավինով շարունակենք հարաճընթացի այս ճամփորդությունը, առաջնորդվելով մարդկային, հոգեոր եւ ազգային մեր անխախտ սկզբունքներով։ Մենք բախտավոր ենք, որ այս ճամփորդության մեջ գվայելենք բարձր հովանին հայ կաթողիկե պատրիարքության։ Անոր առաջնորդությունը մեր գրոնական գազմագերբություններուն եւ հոգեոր հայրերուն, նեցուկ նուապությունը մեր բարեկամներուն եւ բարերարներուն, վստահությունը մեր ծնողներուն եւ հարքանքը Լիբանանի հայ համայնքին։ Եզրափակելով իմ խորին երախտագիտությունս կհայտնեմ դանանգիլիգիո կաթողիկե հայոց նորին ամենապատիվ եւ քերերչանիկ Դերդեր Ռաֆայել Պետրոս 21-րդ կաթողիկոս պատրիարքին, որ իր նախակահությունը շնորեց այսօրվան հանդիսության, ինչպես նաև բարձր հովանավորությունը Մեսրոպյանի 85-ամյակի նվիրված բոլոր ծերնակներուն։ Սրդանց երախտագիտությունս կհայտնեմ յուրաքանչյուրին, որ իր ներդրումը ունեցած է
Մեսրոբյանի, Մեսրոբյան վարժարանի հաջողության ու ժառանգության ձևավորման մեջ։ Միասին եկեք շարունակենք ոգեշնչել եւ զորացնել աշակերտներու քալիք սերունդները, ապահովելով, որ Մեսրոբյան վարժարանի ներս անոնց շուրջ եւ միջև ամենահերավոր ափերը հայ ինքնության եւ քրիստոնեական հավատքի գրագը վառ փոցավարի ամբողջ հավերժության համար միշտ ու միշտ Մեսրոբյան ոգիով։ Շնորհակալ։ Սիրելի ներկաներ, այժմ դեղի պիտի ունենա բարգևադրումը Մեսրոբյանի անձնագազմի 19 անդամներու, որոնք վարժարանի մեջ ունին 25 եւ ավելի դարիներու ծառայություն։ Խոնարհաբար գհրավիրեմ Դանընգիլիգիո Գաթողիկե հայոց նորին ամենաբադիվ եւ քերերչանիկ Դերդեր Ռաֆայել Պետրոս 21-րդ Գաթողիկոս Պատրիարքը գադարելու բարգևադրումները մասնակցությամբ վարժարանի դնորենին։ أعزائي الزميلات والزملاء، ألف سلام وتحية من قلب ممتن لعطائكم اللامحدود وتفانيكم الدائم. إنكم أعمدة هذه المدرسة وأنوارها الساطعة التي تضيء طريق العلم والمعرفة لطلابكم. من خلال سنوات من العطاء قدمتم أروع الدروس في الإخلاص والتفاني، فتضحياتكم وإخلاصكم في أداء مهمتكم في الرسالة التربوية كان لها أثر كبير في حياة الطلاب ومستقبلهم، فلقد كنتم قدوة للطلاب ومصدر إلهام دائم لهم. بفضلكم تحققت العديد من النجاحات التي أسعدت قلوبنا وأسهمت في بناء مستقبل أفضل لأجيالنا، فهنيئا لنا بوجودكم أساتذتنا الأفاضل الذين شكلتم روح هذه المدرسة العظيمة وجوهرها بعلمكم وحكمتكم وعطائكم. في هذا اليوم المميز نحييكم ونكرمكم على تفانيكم وتضحياتكم، ونعبر لكم عن شكرنا العميق على كل ما قدمتموه لخدمة التعليم وبناء الأجيال. والمدرسة اليوم أحبت أن تكرمكم عبر يدي صاحب الغبطة، فلكم منا كامل التقدير والاحترام، ونسأل الله أن يجعل كل عمل تقومون به في هذه الثانوية خالصا لوجهه الكريم، وأن يزيدكم من فضله ونعمه في كل لحظة. أهلا ومرحبا بكم مرة أخرى في بيتكم هذا، فأنتم شرف لنا وفخر يملأنا، ونتمنى لكم مزيدا من التألق والنجاح في رسالتكم التربوية. Կսան հինգ տարի ծառայություն մադամ Հասնա Անտուն Աբուլիես։ Կսան հինգ տարի ծառայություն արցիալ Մոսիո Վիլյամ Միսխաուի։ Սանինգ տարվան ծառայություն դիգին Սետա Բեդոյան Սիմիդյան։ Դիգին Սետա Բեդոյան Սիմիդյան։
26 տարիներուց զարայություն Մսյո Վալիդ Աբաս Քսանյոթը դարիներու ծարայություն, դիգին Կարոլին Պուշյան Թերզյան։ Դարձյալ քսանյոթը դարիներու ծարայություն, դիգին Եվա Տաշչյան Կորեսյան։ Քսանյոթը դարիներու ծարայություն, Մսյո Ռոբեր Հաժ։ Քսանյոթը դարիներու ծարայություն, Մադեմուազել Սիհամ Սալում։ Դարձյալ 27 տարիներու ծարայություն, Օյրոր Չողիկ Եփրեմյան։ Քսանյոթը դարիներու ծարայություն, Մադամ Նադիա Քարամ Դոնավեցյան։ Քսանութ տարիներու ծարայություն, Մադամ Սոնյա Մաթար Աբեցյան։ Երեսուն տարիներու ծարայություն, Օյրորդ Վերժին Սահակյան։ Օյրորդ Լիզա Դելալյան, 30 տարվան ուրեմն ծարայություն, սակայն թշպախտապար, պանավոր բացակա, 32 տարիներու ծարայություն, Քերաբաթի Հայր Ռաֆայել Վարդապետ, ժամանակի։ Երեսուն երկու տարիներու ծարայություն, բարոն Մեսրոպ Քենդիրջյան։ Երեսուն երկու տարիներու ծարայություն, Օյրորդ Իզաբել Լևոնյան։ Երեսուն երկու տարիներու ծարայություն, դիգին Նատալի Մգրդիչյան Սարգսիսյան։
33 դարիներու ծառայություն մադեմուազել Ռոնե Կադում։ Կարասուն մեկ տարվան ծառայություն բարոն Ստիվ Ստեփան Մեսջյան։ Հազար 980-ն 2017-ը, օյրորդ Ժակին Աբունայան Սուրբ Մեսրոբի նախկին ավակ խմպաբեդուհի, Քայլիկ ողմագի խմպաբեդուհի և Սկուտ Ջուլիբոնի կորձունեության մեջ բադասխանադու, հրամեցեք։ Գհրավիրեմ նաև Սուրբ Մեսրոբի նախկին սկաուդական հանցնախումբի անդամ բարոն Սիմոն Բոջեկյանը և ներգա Քայլիկը։ Սիրելի ներգաներ, այժմ ոդնգայս կունգնթրենք Մեսրոբյանի 85 ամյակի արիթով, Սիրելի ներգաներ, այժմ ոդնգայս կունգնթրենք Մեսրոբյանի 85 ամյակի արիթով ամենաբադիվ հոգևոր դիրորջ օրդնության քիրը զոր գնտերցե Սուրբրգիչ եկեղեցվո ժողովրդաբեդ քերաբադիվ հայրսահակ վարդաբեդ Քեշիշյան։ Քիր օրդնության հայրապետական Հիսուս Քրիստոսի ծառա Ռաֆայել Պետրոս 21-րդ Կաթողիկոս Պատրիարք Կաթողիկի Հայոց, Հայ Կաթողիկե Մեսրոբյան Պարսակույն Վարժարանի Ընդունորենության, Ուսուցչագազմին, Աշակերտության, Պաշտոնեության։ Մեր երջանկահիշատակ նախորդներեն Աստուծո ծառա հռչակված ծիրանավոր Գրիգոր Պետրոս 15-րդ Աղաջանյան Կաթողիկոս Պատրիարքին անոր նվիրյալ ու հերադես աջակիցներու ազնիվ և գործոն ճանկերու շնորհիվ
85 տարիներ առաջ հիմնվեցավ հայ գաթողիկե Մեսրոպյան վարժարանը։ Մեր նախնիներուն ավանդին եկեղեցաշարան ու համայնքային յանքին հոգեգերդումի ճանապարհին հավատարիմ անոնք գիտագիտ էին դպրոցի կարևորության, մեր ազգի բահբանումին և մեր մատղաշ սերունդին հայաշունչ ու քրիստոնեական գրթական գրթության համար։ Երամեծար ուսուցչապետը Սուրբ Մեսրոպ Մաշտոց իր առաքելության սկիզբը ապրելով մեր ժողովրդի մեջ հայեցի դաստիարակության բացակայությունն ու սկալով հայադար կիրերու բագասը ի վերուս ներշնչումով ստեղծեց հայոց այբուբենը։ Ատուտաններով նախացացերնեց աստվածաշունչի թարգմանությունը։ Հինգ դարգարանեն հայցված առաջին կիրքեն, արագած մադյանեն իպրե բնապան առավ առաջին համարը, որ մնաց բոլոր տարերու ընթացքին գրտված ու սմված յուրականչյուր հայորդին սրդի մեջ իպրե ուղեցույց ու կանտագայգիչ ճշմարտությունը, ճանաչել զիմաստություն և սխրատ, իմանալ սպանս հանճարով։ Այս խորխորուրդ գիտակցությամբ ու մեր վարժանի 85 ամյակի հոբելինական հանդիսության առիթով մենք կուքանք մեր երախտագիտական խոսքը ըղելու անոր հիմնադիր հայրերուն, անոր ծառայած հոգևոր հայրերուն, ուսուցիչներուն, դաստիարակներուն և բոլոր այն ազդիվներուն, որոնց ինքնամորած ծառայությունը ի սրդե էր ու աննգուն, աննգատ մարդու աչքերեն, բայց մտերված Աստծո հավիտենական հարգերու մեջ։ Մեր հայրական քորովը և խնամքում այսուհետև ալ պիտի չբաքսի մեր սրդին մոտ այս ներգայաշեն ու աբակայագերդ գրտամշակութային կարույցեն։ Ինչպես նաև գվստահեցնենք մեր աղոթքը մեր վարժանի աննահանջ քոյերթին ի խնդիր, արդ հայրական սիրով ու խանտաղադանքով մեր հայրապետական օրհնությունը կպաշխենք դնորենության, ուսուցչագազմին, աշակերտության, բաշտոնեության և դոնական հանդիսականներուն։ Դվյալի պատրիարքարան Հաթորույն, որը զմար Լիբանան Համիդյան 2024 հիներորդու մավուրն ամսյան մայիսի իդոնի համբարձման դիարը մերով Հիսուսի Քրիստոսի և երրորդ ամի հայրապետության մերով Ռաֆայել Պետրոս 21-րդ գաթողիկոս պատրիարք Դանընգիլիգյո գաթողիկե հայոց։ Խնդրեմ ոտքի մնաք, որովհետև հոգևորդերը ուզեց շքանշանով պատվել բարոն Գրեգոր Քալուստը։ Հայրապետական տնօրինում շքանշանի դվչության Ռաֆայել Պետրոս 21-րդ Մինասյան, Հիսուս Քրիստոսի ծառա ողորմության Աստծո Գաթողիկոս Պատրիարք Դանընգիլիգյո Գաթողիկե հայոց ար սիրեցյալ որդի Գրեգոր Քալուստ, հոգեկան մեծ ուրախությամբ և ար ամենողոր Աստված աղոթքով կշնորենք ցեզի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Վահան Հավատո, մեր Սուրբ Հայրավետի անունը գրող այս շքանշանը վկայությունն է ձեր հավատքի, նվիրումի և երկար տարիներու մեր համայնքի ծառայության, Սպիրկի մեջ ապրող մեր զավակներու հավատքի, ինքնության և բատկության բաբանությունը մեր եկեղեցու առաքելությունն է, և ձեր ծառայությամբ վգայեցիք և գշարունակեք վգայագոչել այս ընտանի լույսը։ Վաստակը մեր արժանավոր զավակներուն, ովքեր անսնվիրապար իրենց քրիստոնավայել ապրումով գծարայեն ի պայծառություն հայ գաթողիկե եկեղեցու, բարի օրինակ է մեր քույրերուն և եղբայրներուն համար։ Հստակիտությունը գայտնենք ցեզի և գվստահեցնենք մեր սրդի աղոթքը,
մինչ հայրական սիրով հայրապետական մեր օրնությունը գշնորենք ցեզի եւ ցեր ընտանիքին դվյալի բադրիակարան աթորույն որեի զմար լիդիարն 2024 9-րդ ավուրն ամսյան մայիսի իդարցման դիարը մեր Հիսուսի Քրիստոսի եւ 8-րդ ամի հայրապետական մերո Ռաֆայել Պետրոս 3-րդ գաթոյ գոսմազիար դանը գիլի գաթոյ գայոց Հանդիսության ավարտին իր հայրապետական պատգամը կհղե Դանանգիլի Գյո Կաթողիկե հայոց նորին ամենավադիվ եւ քերերչանիկ Դերդեր Ռաֆայել Պետրոս 21-րդ կաթողիկոս պատրիարքը։ Ես գարձեմ որ բավական խոսքեր իմ գոմես լսեցիք։ Հետևաբար նյամ բզդիկ փոքրիկ երկու խոսք նախ ծնողներուն Շնորհակալություն հայտնելու ցեզի, որ գվստահիկ մեր դպրոցներուն հատուկ ձեռով Մեսրոպյան վարժարանի ծեր զավակները եւ որ կգարձեմ թե պատասխան նաեւ ունի պատասխանը ծեր զավակներու գրթության մեջ։ Աշակերտներու նաեւ խրատմը ուշադիր Հետևիկ ձեր ուսուցչական գազմի դաստիարակության բոլոր այն խրատներուն եւ ուսուցումին, որ բարի նպատակով եղած է, որպեսզի կարողանաք ապահովել գյանքը, որ ավելի մարդավայել եւ գրոնասեր մեկ գյանք։ Ես ուսուցչական գազմին շնորհակալությունս կհայտնեմ իրենց դված այդ մեծ ժողովության, մանավանդ այդ մեծ դակնաբին, որ ֆինանսական գերբով, որ երկիրը գանցնե եւ դու կարողացաք համապատասխան գերբով մեզի հետ ապրիլ այդ դժվարությունները եւ զոհվիլ մեր զավակներու գրթության համար։ Եվ հատուկ գերբով, ինչպես որ այս շքանաչորնով բադվեցի մեր սիրելի դնորենը, Գրեգվարը, իրենալ երախտագիտական իմ խոսքս եւ հրադս, որ շարունակե անսասան գերբով իր ծառայությունը այս գեղեցիկ գերբով ներգայացված եւ նվիրված հայ գատոյկե համայնքին։ Շնորհակալություն ձեր բոլորին, ձեր ներգայության, ձեր համբերության, Եվ ասված դա, որ այս առիթները երտալով ավելի շատնան եւ մեկ բամը միայն որ կեզի եսեմ, թե շատ մեծ ուրախություն հայտնեց բաջարեց ինձի հայր Վարդանը, որ ինքնալ երկարքին կրապարը խնդրեց կեզմե։ Շնորհակալ եմ սիրդե եւ օրնությամբ Աստուծո շնորհակալություն եւ երախտագիտությունը աղոթքով գպագեք։ Սուրբ խաչի վսաչ եսուկս դեր զիսովա պրգեցես մեզի մեղաց, երբ եսուս է շրորի ողորմության իրո, ամենագալ դեր ասված մեր գեծո է որմյա։ Բահբանի չէ ույս ավատացելոց Քրիստոս ասված մեր, որնյա, բահյա և բահբանյա ժողովուրդ սկոնտովանյավ սուրբ և բատվագան խաչի վտկոյի խաղության։ Բրգյա հերևելի և աներվույթ տշնանվույն, արժանավորյա կողության, պարավորելս կեզ, ընդհոր եւ ընդսրպոքույթ, այժմ եւ միշտ եւ ավետյանը սավդենից ամեն, օրնություն հոր ամենագալի, անուն հոր եւ որդվո եւ օգույն սրպո, մնասեի վրացեր, ամեն։ Շնորհակալություն եւ բարի գիշեր։